Հալոր և որդով և որդիսրով ապեն։ Սիրելիներ ավետարանում մենք շատ հաճախ ենք հանդիպում, երբ որ մեր Տերը բժշկում է, երբ որ մեր Տերը դև է հալածում, և այսօր էլ ավետարանական այս հատվածում մեր Տերը լուսնոտ մի երեխայի բժշկում է։ Եվ բժշկությունից առաջ մեր Տերը նախ մեղքերի թողություն էր տալիս, որի վրա որ հրեաները զարմանում էին փարիսեցիները և ասում էին, թե ով կարող է թողություն տալ մեղքերի, եթե ոչ միայն Աստված, հայհոյում է։ Եվ մեր Տերը ցույց տալով, որ ինքը Աստվածն է, որ մարմնացել է և ապրում է որպես ամբողջական մարդ իրենց մեջ, թողությունից հետո բժշկություն էր տալիս։ Եվ այս է մի դրվագ է, երբ որ մի լուսնոտ երեխայի մեր Տերը բժշկեց և բոլորը զարմացել էին, թե այսպիսի հրաշքներ երբեք Իսրայելի մեջ տեղի չունեցան, որովհետև եթե մարգարեները բուժում էին, եթե մարգարեները 5 կտակարանի մեջ հարություն էին տալի, սա նախ եզակի դեպքեր էր և երկրորդ այդ ամենը անում էին աղոթքով առ Աստված։ Իսկ այստեղ մեր Տերը Հիսուս Քրիստոս իշխանությամբ ինքն է, որ բժշկում է, ոչ թե աղոթելով առ Աստված, այլ հիվանդից հավատ պահանջելով, հավատի ակնկալությամբ և ուժելով։ Սրա վրա մարդիկ զարմացան և մեր Տերը առաքյալներին ասեց, հիշեցրեց, որ մարդու որդին, այսինքն ինքը պետք է մարդկանց ձեռքը մատնվի, պետք է բռնեն նրան, պետք է կանանավորեն նրան։ Եվ այս խոսքին չանցած առաքյալների մեջ վեճ ընկավ, խոսք ուզելուց, բանավեճ եղավ, թե իրանցից ով պիտի դիտի մեծը երկնքի արքայության մեջ, մեկը իր մեծ տարիքներ առաջ վերնում, մյուսը իր առաջին ընտրված լինելներ առաջ վերնում, մեկ ուրիշը ազգական լինելներ առաջ վերնում, մեկ այլը լավ քարոզի շնորհներ առաջ վերնում, մեկ այլը աղոթքի և այլ, ամեն մեկը իր պատճառներ էր վերում, թե ինքը լինի առաջին։ Եվ մեր Տերը մի մանուկ հարեց, կանգնացրեց իրենց մեջտեղը և ասեց. ձեր մեջ ով փոքր է, նրան ընդունեք որպես մեծ։ Այսինքն սա նաև ցույց է տալիս նախ և առաջ հարգանքը միմյանց նկատմամբ։ Եթե մարդկային հասարակության մեջ մեծ ասածը հասկանում ենք իշխանությամբ, զորությամբ, իշխող, թագավորող, հրամայող, մեկին այնքան մեծ, այնքան հրամայող, ապա մեր Տերը բազմիցս և այստեղ ևս խոսում է խոնարհության մասին, խոսում է սիրո մասին միմյանց հանդեպ, սիրո մասին ամենախոնարհի փոքրի հանդեպ, փոքրի ընդունելով որպես մեծ։ Եվ սիրելիներ, արդյոք այդպես չէ իսկ այն, երբ որ երբեմն մարդը մեծ վիշտ կամ հիվանդություն է և մեծ դժվարություն է ունենում, խոնարհաբար հավատով պայքարում և տոկունություն է դրսևորում այս վշտի և հավատի մեջ, կարծես թե մարդիկ կնայեն և կասեն ինչքան տկար է իր հիվանդության օրինակի համար, բայց այդ հիվանդության դեմ նա ինչքան զորեղ է, որ եթե մեզնից որևէ մեկին լիներ դա, թերևս մենք չկարողանայինք տանել, և միթե տանողը իրոք այդ նեղությունը, դժվարությունը Աստծով, չասեմ պատվով, այդ Աստծուն հավատարիմ մնալով, տոկալով և Աստծուն փառաբանելով չէ, որ ամենամեծն է։ Եկան ընկերները Հոբի մոտ
ով էր հոբը, նստած աղբանություն, վերքերով պատված, կորցրած իր առաջվա փառքը, չունենալով և ոչ ոք, բայց միթե հոբը ամենամեծը չեղավ նրանցից, որը որ նեղությունների մեջ Աստծուն փառք տալ ուտի, ահա մեծության գաղտնիքը։ Մենք մարդիկս մեծեր ենք խնդրում տարբեր ելակետներից ելնելով, բայց ում է Աստված մեծ կարգում։ Միթե 7 եղբայրներին, 7 աղակ եղբայրներին մեծ կարգեց, թե պագանի Դավիթին ընտրեց մեծ կարգելով ամբողջ հրյա ժողովրդի նոր։ Ուրեմն Աստված տարիքով չի, Աստված սրտի մեծության և հոգու լայնության մեծություն։ Միթե այն Հովսեփը չէր, որը որ իր եղբայրներից նրբերագույնն էր և թեկուզ և Աստված նրան տարավ Եգիպտոս, բայց Եգիպտոսում դարձրեց փարավոնից հետո երկրորդ մարդը և իր ամբողջ եղբայրները և իր ծնողները եկան և երկիր պակեցին նրան։ Ուրեմն մենք այս և սրա նման այլ օրինակներ, միթե Հովհաննես Մկրտիչը չէ, ասում են մեր եկեղեցու վարդապետները, որ ամբողջ մարգարեների վրա իրենից առջև եկող ամբողջ մարգարեների առումով մեր Տիրոջ շուրթերից ընդունեց այս խոսքը, թե կանանցից ծնվածների մեջ ավելի մեծը չկա, քան Հովհաննես Մկրտիչը, որը որ մարգարեներից վերջինն էր։ Այս ամենով իմի բերելով տեսնում ենք մի բան, անկախ ամեն ինչից, մեծը նա է, ում հետ Աստված սիրելիներ։ Մեծը նա է, ով սիրել գիտի դիմացին։ Մեծը նա է, ով ոչ թե իր մտքով բարձրամիտ է, անբարդավան, ըմբոստ, այլ մտքով խոնար է, որովհետև մտքով խոնարհությունն է, որ մարդուն տանում է մեծության, ինչու։ Երբ որ մարդը կարդում է մի բան, օրինակ բան, լսում է մի բան, հավատի վերաբերյալ եմ ասում, հաշվարկում եմ եկեղեցու պատերից դուրս։ Երբ որ ավետարանում կարդում է մի բան, եկեղեցու հայրերի մոտ լսում է մի բան, եկեղեցում լսում է մի բան, չմբռնելով կամ երբեմն իր սկզբունքներին հակառակ բան լսելով, բարձրամիտ մարդը ըմբոստանում է, «Էս ինչպես սենց ասավ, էս ոնց սենց ասավ», ոնց թե Հիսուս Քրիստոս ասում է, ով որ ինձ ավելի քիչ սիրի, քան իր հորն ու մորը, ինձ արժանի չէ, էս ինչ ասում ես մարդը։ Բարձրամիտ միտքը այդպես է մտածում, իսկ խոնարհ միտքը մտածում է, միգուցե մի բան կա, որ ես չեմ հասկանում, միգուցե մի բան կա, որ ես չեմ ըմբռնում, և գնում է ըմբռնելու, գիտենալու, հասկանալու, առաջ գնալու ճանապարհը։ Եվ միթե այդ մարդը, ով որ մեծության, ով որ բռնել է, կատարելագործվելու, մի բան ավետ սովորելու, իր իմացածը չիմացած համարելու և այդ ավելի բացահայտելու այն ինչին, որ ինքը կոչված է, դրա մեջ ինքը մեծ չպիտի դառնա, թե աշխարհում մեծ պիտի դառնա, թե նաև իր հոգևոր կյանքում, որը որ հոգևորի մշտական ընդերք է։ Առաքյալները դիժդեղ վիճում էին, մեր Տերը նրանց խոնարհություն սովորեցրեց։ Սովորեցրեց իրենց անձերի վրա չվստահանալ։ Գիտեք, սիրելիներ, եթե մենք յուրաքանչյուրիս անձնական կյանքը յուրաքանչյուրս ոչ թե մարդու առաջ, այլ ինքներս մեր սրտի, մեր Աստծու առաջ, մեր փակված սենյակում վերցենք, կտեսնենք, որ մեր ամբողջ կյանքը մեկը մեկի դեմ պայքար չէ։
Մեր ամբողջ կյանքը օտարի կամ հարազատի դեմ դիմակայել չէ։ Այս բաներով լեցուն են մեր կյանքը, պայքարելով դիմակայությամբ, օտարի կամ հարազատի դեմ, նույնիսկ ընտանիքի անդամի դեմ, երեխան իր հոր դեմ, հայրը իր երեխայի դեմ, իր ամուսնու դեմ, ամուսնու կնոջ դեմ, էլ մնացածը չասի։ Պայքար է նայում, բայց այդ պայքարը չէ։ Իրականության մեջ, եթե մենք Աստծո առջև կանգնենք, կտեսնենք, որ այդ պայքարը մեր եւ մեկ եսականության, եսակենտրոնության դեմ է։ Մենք ուզում ենք մերը հաստատենք թողնելով ճշմարիտ, թողնելով արդարը, թողնելով սերը, պարզ սերը, անցած անգամ ինչպես որ ասեցի, սերը նվիրաբերվող է, սերը զոհաբերվող է, սերը նաև ուժեղացնում է մարդուն։ Իհարկե չպիտի նայենք միայն սերը, այլ արդարությունն է նրա հետ, որովհետև սիրո պատճառով արդարությունը չի վնասվում, սիրո պատճառով ազնվությունը, ուղղամտությունը եւ չգիտեմ աշխարհի մեջ չէ կա, չի վնասվում։ Իսկ եթե մենք վերցրել ենք սերը որպես վերնագիր եւ բոլոր առաքինությունները ծառայեցնում ենք սրա, սա սեր չէ, այլ կեղծավորություն։ Կեղծավոր սեր է, որի տակ թերևս ցանկությունն է ծավալել։ Եվ առաքյալները ուզում են մեծ լինել։ Մեր Տերը ցույց տվեց մեծության ճանապարհը, հարգել դիմացին, նույնիսկ եթե նա փոքր է, հարգել դիմացին, սիրել դիմացին, մեր Տերն ասեց, ով ձեր մեջ ուզում է մեծ լինի, թող նա ձեզ ծառայի, թող նա ձեզ ծառայի։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս, որ Աստված է, ամբողջական մարդ դարձավ եւ ամբողջական Աստված, Տեր ամեն երևելի եւ աներևելի, մեր համար գիտակցված եւ մեր համար չգիտակցված աշխարհի, որը որ պատճառն է բոլոր պատճառների, ինքը եկավ եւ մարդ դարձավ։ Տերը ծառայի կերպարան արավ եւ ծառայեց մարդության փրկության մեկը մյուսին ծառայություն ցույց տալ։ Եվ մեր Տերը հետևյալ խոսքն է ասում. այս մանուկներից մեկին, ով ընդունի իմ անունով, ինձ է ընդունում։ Ինչ է նշանակում, ով ընդունի իմ անունով։ Էնպես չի, որ հեսա նրան աշխարհում ով կա չկա, տարբեր կրոր, անկրոր, հավատացյալ, անհավատ եւ այլն, սաղին պիտի Քրիստոսյան նոմ։ Ոչ։ Երբ որ մեր Տերը առաքյալներին ուղարկեց հեթանոսներին քարոզելու համար, իր անունով առաքյալներին ուղարկեց հեթանոսների մեջ եւ սացում է տալիս իր անունով ուղարկելը, այսինքն հանուն Քրիստոսի ծառայելու համար, եթե մենք մեկին ընդունենք, բայց նախ եւ առաջ քրիստոնյա մեկին, նախ եւ առաջ քրիստոնյա մեկին ընդունենք եւ սիրենք եւ ծառայենք նրա փրկությանը։ Սա է ամենամեծ մեծությունը, երբ որ մարդը ծառայում է դիմացինի փրկությանը, բայց պիտի զգուշ լինենք, որ ավետարան քարոզելով դիմացինի կողմից չտանենք։ Ամեն ինչի մեջ քայլություն։ Ոստի իմանալով այս ամենը մեր մեջ սերը խոնարհություն, սեր եւ խոնարհություն, որը որ այն են, որ մարդու իզորի է բարձրացնել այն բարձրքի եւ դրանից է, որից վրանակն կա։ Այն բարձրքի որտեղ Աստված է մեզ ուղղել, որի վրա Աստված բոլորը արժանանա Աստծո, որի վայել է միայն փառքի իշխանությունը եւ պատիվը այժմ եւ ավետյանս